Ուսուցիչների մասնագիտական տնօրինակապակցությամբ այսօր իրենց դասատուներին յուրօրինակ նվեր են մատուցել Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի սաները։ Չնայած կրթօջախի պաշտոնական բացումը դեռ չի եղել, այդուհանդերձ որոշել են ուսուցիչների օրը նշանավորել իրենց նորակառույց ուսումնական հաստատության դահլիճում, իսկ դասատուներին ուղղած նվերը ապագայի երաժիշտների կատարումներն ու ելույթներն էին, ինչ խոսք ամենացանկալի նվերը դասատուների համար դա իրենց աշխատանքի արդյունքն է։ Они готовились к отчетному концерту, но мы отчетный концерт не провели. Նրանք պատրաստվում էին հաշվետու համերգին, որը սակայն դերտեղի չի ունեցել, որոշել էին այն կազմակերպել նորակառույց հաստատությունում, եւ չնայած կրթօջախի բացումը դեռ չի եղել, այդուհանդերձ որոշել ենք ուսուցիչների օրը նշանավորել մեր նոր դպրոցում։ Ուսումնական այս հաստատության պաշտոնական բացումից հետո արդեն նոր ծրագրով հանդես կգանք, իսկ ինչ այդ շնորհավորում եմ բոլոր մանկավարժներին ուսուցիչների տոն օրվա կապակցությամբ, մաղթում եմ երջանկություն, հաջողություններ կյանքում ու ստեղծագործական ոլորտում, եւ ամենակարևորը, որ պատերազմ չլինի։ Գենադի Երեմյան, Արտավազդ Գրիգորյան, օր